Շատ լավ, հարցեր կան ներկայացրած նախագծի վերաբերյալ։ Ես հարց ունեմ, պարոն Դանելյան, մենք գրավոր առաջարկներ էինք տվել, որպեսզի փոփոխություն կատարվի, արտոնությունների համակարգում ներառեք այն հայցվորներին, որոնք դիմում են դատարան, անհայտ կորածին ծառայողներին համար և քաղաքացիական անձանց համար։ Կընտրեմ նաև այդ գրավոր առաջարկներին անդրադառնալ, ընդունվել են կառավարության կողմից, թե ոչ։ Եվ նաև առաջարկել էինք նախագծի առաջին երկրորդ հոդվածները, որը մեկը վերաբերում է քաղաքացիական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատաներ դիմելու և վարչական դատավարության օրենսգրքով դատաներ դիմելու կարգին, որպեսզի ներկա իրողություններից ելնելով այս դրույթները ուժի մեջ մտնեն 2023 թվականի հունվարի 1-ից։ Շնորհակալություն։ Ես արդեն իսկ նշեցի, որ զինծառայողների հետ կապված արտոնությունը սահմանվել է, ինչ վերաբերում է ժամկետներին, որոնք առաջարկվել են։ Մեր կարծիքով մենք թեև փոփոխություն ենք արել եւ ավելի երկար ժամկետ ենք սահմանել նախագծում 1 ամիս հետո, բայց մեր կարծիքով 2023 թվականի ուժի մեջ մտնելու առաջարկը հիմնավորումներ հիմնավորված չէ, հետեւաբար մենք առաջարկեինք ուժի մեջ մտնելու ժամկետ մինչև 6 ամիս տևողությամբ, այսինքն որ նախագիծը ուժի մեջ մտնի 6 ամիս հետո, որտեղ մեր կարծիքով այդքան երկար ուժի մեջ մտնելու համար սահմանված ժամկետը հիմնավորված չէ։ Շնորհակալություն։ Հիմնավորումը հետևյալն էր, գիտակցելով, բռնելով, որ իսկապես արդարադատության ծախսերը պետք է կարողանանք փակել, ծածկել, բայց միևնույն ժամանակ նաև նորից եմ կրկնում ներկա իրողությունները, այսինքն սոցիալ-տնտեսական վատթարացած վիճակը, դա միակ հիմնավորումն էր, որ մենք առաջարկում էինք քաղաքացիների համար վարչական քաղաքացիական գործերով պետտուրքով պարզապես հետաձգել։ Նախ, պետք է կարևոր բան նշել, որ սա ոչ թե ծառայության վճար է, այլ պետական տուրքը երկու կարևոր ֆունկցիա ունի, մեկը փոխհատուցման ֆունկցիան է, այսինքն պետական տուրքը մի մասով դատարանների ծառայությունը, դատական ծառայությունները փոխհատուցում է պետական ծախսերը, բայց երկրորդ կարևորագույն ֆունկցիան վերաբերում է նրան, որ կանխարգելիչ նշանակություն ունի, այսինքն անհիմն հայցադիումներ քաղաքացիների նկատմամբ չեն ներկայացվում և իրավունքի չարաշահում մեզ մասով չի իրականանում։ Հետևաբար միանշանակ հնարավոր չէ պնդել, որ այս պետական տուրքի բարձացումները ի վնաս քաղաքացիների են լինելու, մի շարք դեպքերում լինելու են ի հոգուտ քաղաքացիների։ Բերեմ մեկ օրինակ, մենք սնանկության հետ կապված պետական տուրքը 100 000 դրամը քաղաքացիների դեպքում դարձել ենք 200 000 դրամ։ Սա նշանակում է, որ պարտատերերը չեն ճնշի պարտապաններին և տանեն նրանց սնանկացման 100 000 պետական տուրք վճարելու, այսինքն երբ որ 200 000 դրամ լինի, ավելի քիչ կդիմեն քաղաքացիներին սնանկ ճանաչելու հետ կապված, հետևաբար այդ սոցիալ-տնտեսական գործոնները, որ նշվում են վատթարացնող, այս դեպքերում հոգուտ քաղաքացիների կլինի պետական տուրքի բարձացումը և ոչ հակառակը, հետևաբար մենք առաջարկում ենք, որ ամեն դեպքում շուտ ուժի մեջ մտնեն այս փոփոխությունները, 6 ամիս ժամկետը մեր կարծիքով այն օպտիմալ ժամկետն է, որ մեր քաղաքացիները կարող են իրենց գործողությունները կանխատեսելի դարձնել, հաշվի առնելով նոր պետական տուրքի չափերը։ Շնորհակալություն։ Հարցեր չկան, հարցեր ունենք։ Պարոն Դանելյան, ձեր խոսքում նշում եք 6 ամսյա ժամկետ կառավարության ուղարկած առաջարկը 1 ամսյա նշված փոխվել է, այսինքն։ Այո, ես նշեցի, որ նախագծով ներկայացրել ենք 1 ամսյա ժամկետում, բայց հաշվի առնելով այն մտահոգությունները, ես առաջարկում եմ, որ դա 6 ամիս հետո ուշի մեջ մտնի։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, լսենք հարակից զեկուցողին, պարոն Խանդանյան։ Շնորհակալություն։ Նախագծի հիմնական զեկուցողը ներկայացրեց Ստեյության նախագծի էությունը, բովանդակությունը։ Ես նշեմ, որ պատգամավորների խմբակցությունների կողմից մեկ առաջարկ է ներկայացվել, Լուսավոր Հայաստան խմբակցության առաջարկն է, որը Ստեյության կառավարությունը
իրացրել է այդ առաջարկը կառավարության կողմից եւս ներկայացվել է խոսքը անհետ կորածների հայցերին վերաբերող արտոնության առաջարկն է, ինչը շատ կարևոր է։ Նաև նախորդ անգամ մենք քննարկում ենք, որ պետք է ավելի ողջամիջամկետ սահմանվի նախագծի ուժի մեջ մտնելու համար, ինչը ևս կառավարության կողմից, ինչպես տեսնում ենք, առաջարկվել է։ Ես իհարկե վստահ չեմ, որ մեր հանձնաժողովը առաջարկները ընդունելու կամ չընդունելու իրավասություն ունի, որովհետև մենք գլխատեսային հանձնաժողով չենք, դա պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագիծն է, բայց ես առաջարկում եմ դրական եզրակացություն տանք մեր հանձնաժողովի կողմից հաշվի առնելով առաջարկները եւ լրամշակված տարբերակը նախագծի շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր կան հարագիտացում։ Հարցեր չկան։ Եթե ելույթներ կան, հարգելի գործընկերներ, ելույթներ եւս չկան, նախագիծը կարող ենք դնել քվեարկության։ Քվեարկության դերում պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու նախագիծը երկրորդ ընթերցման, ովքեր են կողմ, 4 կողմ, դեմ, 1, ձեռնպահ, 1. Նախագիծը որոշումն ընդունված է, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, օրակարգ ասպարվեց։